Время, потраченное на служение природе и животному миру, будет списано с вашей жизни. Закон первый. Кемет. Симочка, Сим. Սիմուշկա для Սիմուշկի свинина։ Սիման մեր խոզի միսասիրը, հայկական, տեղական, հոկտեմբերյանի խոզերն է։ Համով աշխարհում էլ տենց խոզեր ոչ մի տեղ չկան։ Խզոներ, գրական ասած։ Այս սենց կտրատում ենք։ Հացը տալու ընթացքում այսենց մանրացնում ենք կատուների համար միսը, որպեսզի հեշտ ծամեն։ Այդ ժամանակն էլ ա ձեր ծերությունից հանվում, որովհետև ջուրը ինֆորմացիա է ստանում, որ տվյալ ժամանակը ծախսվել ա ոչ ձեր համար։ То есть ծախսել եք բնությանը օգուտ տալու համար։ Տվյալ ժամանակը ձեր կյանքից հանվում ա, այդ հիշեցիք։ Թե չէ քավթառանում եք, սատկոտում։ Ահա, սպասում են, հերթ ա։ Ահա, բանդա։ La Chokito la banana. Ռժիկ, ռժիկ, ռումբակա, ռումբա։ На выход. Ռումբա, էսի քեզ, էսի մեր ռումբային և Սիման գլխավոր արքայադուստրը ուտում ա խոզի միս։ Սաղ էլ երազում են ուտեն խոզի միս, սաղ էլ սիրում են, բայց դե ինչ անենք։ Հələ որ կարող ենք թույլատրենք, մենակ ամենից հզորը ուտի։ Սիմա, եկ։ Փոքր-փոքր կտրատում ենք։ Իսկ երբ արդեն շատ ես ծառայում կենդանիներին ու բնությանը, այդ, այսինքն ես հասել ես քո ջահելության լիմիտին։ Ատոմներդ լրիվ մաքսիմալ դանդաղ են ծերանում, ծերացած դեպքում էլ ավելի ջահել ատոմները փոխարինում են ծերացածներին։ Ինչ ա տեղի ունենում, եթե շարունակում ես ծառայել բնությանը։ Տեղի ա ունենում, որ այդ տվյալ էներգիան հավաքում ա քո մեջ, հետագայում արդեն քո կողք գտնվող մարդիկ սկսում են էլի դանդաղ ծերանալ, որովհետև բնությունը ինֆորմացիա է ստանում, որ եթե տվյալ մարդը գտնվում է քո կողը, քո հետ մտերմություն անում, ուրեմն քեզ բնության ծառային պետք ա տվյալ մարդը։ Само собой, քո հետ համատեղ միասին արդեն սկսում ա ծերությունը կանգնելը։ Դրա համար բնությանը ծառայեք, համ հզորացեք, ուժեղացեք, էներգիա ստացեք։ Այս կենդանիները Աստված հավայի տեղը չէ դրել ստե։ Հիսուս Քրիստոսը կյանքը միս կերած չկա, գիտեք, բայց ամբողջ կյանքը ծառայել ա 13 հատ ոչխարի։ Թե գիշերները չի քնել, գայլերից ա վերահսկել, թե առավոտից գիշեր ման էր գալի, նորմալ արոտավայրեր էր գտնում։ Ու վերջի վերջո աշխարհի տիեզերքի ամենից հզոր, կարելի ասած, պաստուխն ա, չոբանն ա դառել, որն էլ իր հերթին մի հատ խոսքով ջարդը տվել ա այդ ժամանակում աշխարհի ամենից հզոր բանակին ու ամենից ուժեղ իմպերատորին։ Իսկ քանի որ հիմա ամառ ա, Ռիժիկ, իջի հələ։ Այ կատուների մոտ աղջիկը եթե հաց ա ուտում, տղան չպիտի մոտիկանա, տենց սովորություններ իրանց ունեն, ավանդույթներ։ Էդի պահպանվում ա այդ տվյալ։ մանրացնում ենք, խոզը ծանր դժվար է մարսում խոզը։ Դրա համար սենց այսենց ենք անում։ Ես սկզբից ուզում էի ռուսերեն վիդեոներ հանեի։ Հետո ասել լավ ինչ ռուսերեն, Հայաստանում եմ գտնվում։ Կարող է հայաստանցիք են նայում, հայաստանցիք մեկ կարող է շատ մաս մարդկանց մասը չհասկանա ռուսերեն։ Համ էլ նման գաղտնիքները պիտի հայերը իմանան։ Ուրիշ ազգը իմանում է, ինչ ուրիշ ազգին պատմեմ, ինչ անեմ։ Թող հայը իմանա, ուժեղանա, էներգիա հավաքի, հզորանալու, հələ գույնից նայեք։ Չես ուզում տենց գույն լինի։ Ծառայես բնությանը ու կենդանական աշխարհին։ Հաճույքները նրա համար ա, որպեսզի անես ու վերջի վերջում սկսես իրանց ղեկավարելը։ Այսինքն հաճույքները պիտի իմանան, որ դու ես իրանց ղեկավարում, ոչ թե իրանք քեզ։ Դրա համար են հաճույքները, ոչ թե ամեն օր առավոտից գիշեր վայելես կոֆեյա, սիգարետա, ինչա։ Ամեն ինչ արա, ծխի, ամեն ինչ արա, բայց դե ղեկավարի այդ ամեն ինչ։ Всё, Սիմա, всё, արդեն աչքաչափով գիտենք ստամոքսում ինչ, արդեն ինքը հասկանում է, որ վերջ, որովհետև կարող է մի քիչ շատ տաս հետ տա, էդի ամենից վատն է ինչ կարող է լինի, որ հետ ա տալիս։ Ռիժիկ կա, ռիժիկ, ռումբա, ռումբա, էս էլ ռումբան գալիս է արդեն հավաքում ա մնացորդը մեր, այնպես պահում ես, կեր, լավ կեր, ռիժիկ կա։ Էս էլ ռիժիկին ենք տալիս։ Բոլորը գոհ են։